Ողջույն ձեզ սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Հաջախ մենք մեզի կհարցնենք, որ արդյոք դագավին մարդկություն մնացած է, մարդիկ դագավին իրար գոգնեն, Աստուծո սիրույն։ Լսեցեք այս պատմությունը։ Երեգո էր, եւ անձրևը թեթև գերբով ծողի նման գմաղվեր։ Մեծ դարիքով գնոճմը ինքնաշարժը ավրված էր, անոր անիվը պայթած էր, եւ խեղճ այս գինը այդ երեգոյան մեկ կողմ կանգնած մայրուղիին, թողի մեջ թե ծուրդեն, թե վախեն, գսպասեր, որ մեկը օգնության հասներ իրեն։ Արդեն ժամը անցած էր, ոչ ոք չէր կանգնած։ Հանկարծ հինցած ինքնաշարժմը գմոդենա այս գնոջ եւ բադուանը փանալով գսե՝ «Դիգին, գրնամ ցեզի օկտագարելալ»։ Եվ այս կինը սկիզբը գվախնա, որովհետև գտեսնե, որ հինցած ինքնաշարժ է։ Հայտնի է, որ գինը ինքը հարուստ էր, որովհետև նոր ինքնաշարժ կկշեր։ Եվ մեջի մարդը ցնցոդի հակվածի պես գերբարանք ուներ, աղքատիկ։ Համենայն թեպս այս մարդը մեկ կողմ կգանգնի, գիչնե իր ինքնաշարժեն, գմոդենա եւ ինքզին կծանոթացնե, եւ գնոջ կառաջարգե ու գսե՝ «Թունքնա իմ ինքնաշարժիչ մեծ նստե, որպեսի քիչ մը դակնաս, ես ինքնաշարժիտ բայթած անիվը գփոխեմ եւ գտեսնեմ ինչ ունի, գաշխացնեմ անհոգ եղիր»։ Իսկապես սիրելիներ, այս կինը թեև գվախնա սկիզբը, բայց գմտնե այդ մարդուն ինքնաշարժը, եւ մարդը գծերի երկատները գտնե, բարձրացնելիքը գտնե, եւ վերջի վերջո բավական հոգնել է յետքը, գփոխե այդ ձերուկ գնոջ ինքնաշարժի բայտած անիվը, գնայի ինչ պետք է, բավական ցերկերը գաղտոտին, բայց ամենայն թեպս ամեն ինչ գտասավոր է եւ վերջ կգտնե։ Գինը, երբ կտեսնե, որ այս մարդը բարի գերբով գաշխատի, բադուանը գիչեցնե եւ կսկսի անոր հետ խոսիլ, գսե, որ ես այստեղին կանցնեի, իմ դունս մի դերտայի, բայց հանկարծ ինքնաշարժիս անիվը բայթեցավ, եւ գսկսի հարցնել այս մարդու մասին։ Ավարդել է յետ գինը այնչափ շնորհակալություն գայտնի մարդուն, այնչափ շնորհակալություն, գսե, ինչ պիտի վճարեմ քեզի։ Մարդը գխնդա, գսե, որ խնդրեմ, դիգին, ասիգա կորձի համար չրի ես, ադիգա ասիգա Աստուծո համար արի, փարիք որպես արի։ Գինը գսե, պաչե, անպայման պետք է վճարեմ։ Մարդը գսե, եթե անպայման գուզես վճարել, հետևյալը, հաջորդ մարդուն, որ գտեսնես գարիքի մեջ է, անոր օկտագար եղիր, եւ այդ ժամանակ ինձի հիշե, ինձի վճարած կլաս։ Գինը գրգին անգամ հազար շնորհակալություն կհայտնե, ինքնաշարժ գնստի եւ ճամպագել է։ Քանի մղոն երթալ է յետքը, երբ մարմինը բավական բաղած է, գտեսնե բստիկ անշուկ ճաշարան մը, գուզե ներս մտնել բադար մուդել եւ աբադուր հասնին։ Ինքնաշարժը գշարե գանկարի մեջ, գմտնե ճաշարան, հանկարծ սպասիագը, որ փարի թեմքով քաղցիկ երդասարդ աղջիկ մներ, գին մներ, երբ կտեսնե, որ ներս մտնող հաջախորդին մազը ամբողջությամբ թրջված է, անոր մաքուր անցերոցն գբերե, գուդա որպեսի մազերը չորցնե, որպես չի վանտանա, եւ աբա անոր ջաշի բադվերը գառնե ու գերտա պատրաստելու, գվերատարնա թարցիալ փարի ժպիտով, անոր թիմաց սեղան գբրե, ջաշը գհրամցնե, եւ այս գինը մեծ դարիքով գմդածե, որ ինչպես եղավ, որ այս սպասիագը, որ ամբողջ օրը ոտքի է, այսքան ժպիտ ունի թեմքին վրա, եւ առավել հայտնի է, որ իր վերջին ամիսներն է, որ զավակ պիտի բերե,
հղի փորը մեծած, բայց ուրախ վիճակի մեջ։ Ամենայն դեպս շատ կող գմնա այս երդասարտ աղջկան սպասարկում են, երբ գխնդրի հաշիվը, հաշիվը գբերի այս երդասարտ աղջկա, անոր $100 մը գուդա, աղջկը գերտա որբեսի բերե ինչ որ պետք է ավելցածե գումարեն, գտեսնե որ գինը չկա, գզարմանա, պետք է որ ետ վերադարձներ ավելցած դրամը, բայց գինը մինչ այդ սբրտած ու կացած էր, բայց աղջիկը գտեսնե որ նամակը երկդողը կրված է թուղթին վրա, հետևյալը, որ սիրելի սպասյակ, դու այսօր ինձի խոնարհությամբ ու ժպիտով ծառայեցիր, այնչափ շնորհակալ եմ քեզ բե, դու ինձի ոե մեկ բանի բարդական չես, այդ ավելցած դրամը քեզի, որովհետև ես անցած եմ նեղությունները, եւ դակավին քիչ առաջ նեղութենե անցա, բայց Աստված իր հեշտակները մեկը գրգեց ու օգնեց ինձի, ադորամար ուզեցի ես ալ քեզի օգնել, այս գնգան աչկերեն կսկսի արցունքը վազել, երբ մանավանդ կտեսնե որ այդ երկդող նամակին դագը $400 գա, որպես նվեր իրեն դրված, եւ ինքը արցունքնով գառնե, որտեւ որքան պետք ուներ այդ գումարին, հղի վիճակի մեջ, իր ամուսինը քրեթե անկորց վիճակի մեջ, շուտով զավակ պիտի ծնաներ եւ չուներ այդ փավարար դրամը, Աստուծո շնորհակալություն գայտնե, գառնե գումարը, իր աշխատանքը գավարդե, երեգյան դունգը վերադառնա, արցունքով գմդապերե այն բոլոր բադարները, որ գդարվեցան այսօր, եւ երբ ամուսինը կվերադառնա, ամուսինին գպատմե այն ինչ որ բադահաձեր, եւ գիտեգին սիրելներ, այդ ամուսինը, որուն ինք պատմեց այս պատմությունը, այն նույն մարդն էր, որ օգնաձեր այդ գնոջ, այդ հարուստ գնոջ, երբ անոր ինքնաշարժին անիվը պայթաձեր։ Դեր Հիսուս Քրիստոս Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխու 12-րդ համարի մեջ գսե, ինչ որ գուզեք, որ մարդիկ ընեն ձեզի, նույնը թուգալ արեք, ասոր մեջ գխդանա ամբողջ օրենքն ու մարգարեությունները։ Սիրելիներ, փարիկ ընելը մեզ Աստուծո գնմանցն է, եւ երբեք չհուսադիկ, երբեք չթաթրիկ փարիկ ընելը, նույնիսկ եթե ձեր փարիկին թիմացը ժամանակավոր, տեսնեք որ մարդիկ անարժան են կամ չարիկ են, դուք փարիկ արեք, եւ Աստուծմե պիտի անիգա ցեզի հադուցվի։ Եփեսացիներու նամակի մեջ սիրելներ 6-րդ գլխու 8-րդ համարի մեջ Պողոս Արաքյալ գսե, «Գիտեք, որ ամեն մարդ ծարա կամ ազատ, ինչ որ փարիկ ընե, Աստված անոր պիտի հադուցանե»։ Գավադանք ասոր, որտեղ փարիկը սիրելիներ գլորակ շրջանագի պես է, ինչ որ գնես, ետ քեզի կվերադառնա։ Եվ Դարձյալ Պողոս Արաքյալ Գաղադացներու նամակի մեջ 6-րդ գլխու 7-ի եւ 8-ի համարներու մեջ գսե, «Աստուծո քթին չէ կրնար խնդալ, ինչ որ ցանեք, այդ կհնցեք»։ Այս առածը, որ նաեւ սիրելներ ժողովուրդներու փերանի մեջն է, բոլոր ազգերու մեջ Սուրբ Գիրքեն առնված խոսք է, իսկապես ինչ որ ցանենք, այն կհնցենք, ինչպես որ օրնակ Ամոս մարգարեի մեջ կգարտանք 8-րդ գլխու 7-րդ համարի մեջ, որ ով որ հով ցանե, փոթորիկ պիտի հնցե, մռիկ պիտի հնցե, այնպես էլ ով որ փարիկ սերմանե, այն պայման փարիկ պիտի հնցե, դուք շարունակեցեք փարիկնել, ինչպես որ Ահավասիկ այս մարդը փարիկ առավ, ոչինչ առավ, սակայն Աստված իր գնոջ դեմ հանեց, այնպես էլ դուք փարիկ եք, Աստված ձեր զավակներուն, ձեր թորնիկներուն, ձեր ընտանիքի անդամներուն թիմաց պիտի անե, դուք սակայն շարունակեցեք բարիքնել։ Աստված ձեզ առատապես ողորտնե սիրելիներ, եւ երկնային բարիքներ վայելեք, որբեսի միշտ Աստուծո անունը փառավորեք։ Բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։